Ստարնյուսայը մկրում է. 3.5 ամացանցով տարածվել էր երգչուհի Լիլիթ Կարապետյանի հարցազրույցը։ Երգչուհին եթերում խոսել է մի շարք հարցերի, այդ թվում 90-ականների երգարվեստի, անձնական կյանքի, այսօրվա շոու բիզնեսի համար։ Սպարապետն այսօր ֆիզիկապես մեզ հետ չէ, բայց ես երջանիկ եմ, որ եղել եմ այն եզակի մարդը, ում նա իսկապես սիրել է։ Իսկապես որոշել էինք մեր կյանքը կապել միմյանց հետ, ունենալ գեղեցիկ ընտանիք, անկեղծացել է երգչուհին։ Ստարնյուսի աչքից չի վրիպել, որ երգչուհը այս հայտարարությանն արձագանքել է Սպարապետի բարեկամուհին։ Վերջինս մասնավորապես գրել է. «Լավ էլի Լիլիթ, վերջ տուր, ապրիր քո կյանքով և ավելորդ բաներ մի խոսիր»։ Նշենք, որ հետևյալ մեկնաբանությանն արձագանքել է Facebook-յան օգտատերից մեկը, նշելով, որ սպասում էր այդ պատասխանին։